Որոնք են աչքի տեսողության հետ կապված խնդիրների առաջին, այսպես ասած, ահազանգերը։ Կարճատեսությունը կամ հեռատեսությունը կարող են հանգեցնել կուրության։ Օպտիկական ինչ անոմալիայի կարող է հանգեցնել շատ գիր կարդալը կամ հեռուստացույց դիտելը։ Ճիշտ է, որ քնելուց առաջ մուցենյակում չի կարելի նայել էկրանների պլանշետներին։ Միֆ է, թե իրականություն, որ հղիությունն ազդում է տեսողության վրա։ Լինզաներ, թե ակնոց։ Եվ թե ինչու պետք է դիմել աստիկ բժշկական կենտրոն տեսողության հետ կապված պաթոլոգիաների լավագույն լուծումը ստանալու համար զրուցել ենք աստիկ բժշկական կենտրոնի ակնաբուժական բաժանմունքի ղեկավար Թամարա Շահինյանի հետ։ Արտի բժշկության եվրոպական փորձի կիրառությամբ յուրաքանչյուր այցելու կստանա բուժման գերազանց արդյունք այցելելով աստիկ բժշկական կենտրոն։ Տեսողական խնդիրները այո կյանքի ընթացքում կարող են առաջանալ, եւ ոնց որ ցանկացած խնդիր, այստեղ շատ կարեւորություն ունի կանխարգելումը տեսողական խնդիրների, ինչի համար պարբերաբար ստուգումները շատ կարեւորում եմ, սկսած փոքր տարիքից, դա 3-6 տարեկան նախադպրոցական հասակում, ուսանողական տարիքում եւ ընդհանուր պրոֆիլակտիկ զննում ները միշտ ավելի էֆեկտիվ են, քան հետո ավելի ուշ հայտնաբերված խնդիրները։ Երեխաների պարագայում նույն ծնողը կարա երեխայի վարքից հասկանա, որ ունի տեսողական խնդիր։ Դա կկոցումն է լույսի, ծառարկաները մոտ պահել, նա հաճախակի բորբոքումներ աչքերին, դա ազդանշանա, որ դիմի մանկաբուժին, մանկաբուժն էլ ուղղորդի ակնաբուժին։ Նախադպրոցական տարիքում պարտադիր ստուգում դպրոցը անցնելուց առաջ, ընդհանուր մեծ տարիքում, երբ որ ավելի հասնացման տարիքում տեսողական ծանրաբեռնվածությունը շատանում է, ելի ծնողի ուշադրությունը կարծում եմ դեռ այստեղ կարևոր է երեխային գոնե պարբերաբար ստուգում անցկացնելու, մանավանդ եթե ընտանիքում ունենան ժառանգական որևէ խնդիր, նույն կարճատեսության կամ հեռատեսության հետ կապված։ Ավելի մեծ տարիքում չհայտնաբերված տեսողական խնդիրների պատճառը հիմնականում ելի երբևէ ստուգված չլինելն է, եւ շատ հաճախ պացիենտները ուղղակի պատահաբար աչքերը համեմատելուց հայտնաբերում են, որ մի աչքը ունի տեսողական լուրջ խնդիր։ Մեծ տարիքում նաև հաճախ լինում է, որ տեսողական խնդիրը վերագրում ենք հոգնածության, լարվածության, բայց երբեմն դա խնդրի առաջացման նշաններ են, եւ ցանկալի է գոնե մեկ անգամ ստուգում անցնել, հասկանալ, որ առողջ են աչքերը ու տեսողական ռեժիմը կարգավորել։ Բժշկուհի, դուք ձեր խոսքում արդարացակ կարճատեսությանը եւ հեռատեսությանը, արդյոք կարող է կարճատեսությունը կամ հեռատեսությունը հանգեցնի կուրության։ Շատ լավ։ Նայ, կարճատեսությունը, հեռատեսությունը դա մեր աչքի օպտիկական համակարգի տարբերակներ են, հա, աչքը ինքը, ես կարող եմ էստեղ էլ ձեզ ցույց տալ, օպտիկական համակարգ է, եւ անկախ կախված նրանից, թե ինչպես է ձևավորվում աչքը կյանքի ընթացքում, պացիենտը լինում է կամ կարճատես, կամ հեռատես։ Դրանք ուժեղ եւ թույլ ռեֆրակցիաներն են։ Հիմա համարվում է, որ դա աչքի ձև է ուղղակի, այլ ոչ թե հիվանդություն, որը շտկման կարիք ունի, որպեսզի հետագա խնդիրներ չառաջանան։ Կարճատեսության դեպքում պացիենտը հեռուն վատ է տեսնում, մոտն է լավ տեսնում, հա, եւ հիմնական կախված է լինում աչքի մեծ չափի հետ, իսկ հեռատեսության դեպքում պացիենտը իրական ոչ հեռուն, ոչ մոտը լավ չի տեսնում, սա ուժեղ ռեֆրակցիան է, եւ պացիենտի աչքը հիմնական փոքր աչքերով պացիենտների մոտ է հանդիպում։ Նաեւ ունենք տեսողության խնդիր, աստիգմատիզմ կոչվածը, որը էլի ռեֆրակցիայի խանգարման տեսակ է։ Այս բոլոր դեպքերում շատ կարեւոր է շտկումը, հա, եւ կարճատեսության եւ հեռատեսության եւ աստիգմատիզմի, որպեսզի աչքը ճիշտ զարգանա, օպտիկական համակարգը ճիշտ զարգանա, չունենանք ծույլ աչքի խնդիր եւ հետագայում տեսողական չլուծվող խնդիրներ։ Բժշկուհի, շատ հաճախ հատկապես լավ սովորող գերազանցի երեխաների մոտ նկատվում են տեսողության հետ կապված խնդիրներ, ակնոցներ են կրում, սա արդյոք հենց գիր կարդալու կամ համակարճից, հիմա առավել շատ համակարճից են օգտվում, քան թե գրքից, գիր կարդալու հետևանքներն են, եւ արդյոք կարելի է կանխարգել, որպեսզի հետագայում ակնոցից կախվածություն չունենանք։ Կայմս տեսողական ծանրաբեռնվածությունը երեխաների մոտ բավականին մեծ է։ Խնդիրը այդքան գիր կարդալը չէ, այլ այնքան, որ ինֆորմացիայի մեծ մասը իրանք ստանում են համացանցից, հիմնականում օգտագործում են իրենց հեռախոսները համացանց մուտք գործելու համար, եւ այդ տեսողական ծանրաբեռնվածությունը բերում է մշտական լարված վիճակի, երեխան ամբողջ օրը ուղղակի նստած դիրքում է համակարգչի կամ հեռախոսի հետ, պակասել է բակ դուրս գալը, խաղալը, այսինքն մենք խախտել ենք մեր տեսողական ռեժիմը, երեխան հիմնականում մոտի վրա լարված աշխատում է,
դա է բերում մեզ մոտ տեսողական խնդիրների առաջացման։ Գիրք կարդալ նախկինում էլ են գիրք կարդում, բայց երեխաները դա համապեղում են խաղերով, միմյանց հետ շփումով, իսկ դա պակասել է։ Ինչ անել, նախ ճիշտ տեսողական ռեժիմ սահմանել։ Երեխաներին ցանկալի է, որ օրվա ընթացքում կարճ զբաղվեն, հա, հեռախոսներով, եթե շատ երեխաներ կախվածություն ունեն եւ ոչ մի կերպ ծնողները չեն կարողանում դրանից ազատել, նախ դպրոցական տարիքի երեխաներին խորհուրդ եմ տալի անցնել մեծ էկրաններին, հա, փոխել նրանք համակարգչով, նոթբուքերով, որի դեպքում իրենք ստիպված նստած իրենց դիմաստ են աշխատում, այլ ոչ թե կիսապարկած կիսանստած, հա, հեռախոսը ձեռքին եւ լարվածություն է առաջացնում, նաեւ հանգստացնել աչքերը, բակում խաղալ, սպորտով զբաղվել, այդ բոլորը բերում են նրան, որ տեսողական նագրուսկան մենք պակասեցնում ենք եւ չենք բերում լարվածության հետ կապված խնդիրների առաջացման։ Բժշկի կան պաթոլոգիաներ, որոնք կարող են նպաստել տեսողական խնդիրների զարգացմանը։ Այո, իհարկե կան նման խնդիրներ, աչքում հանդիսանում է մեր օրգանիզմի մի մասը եւ օրգանիզմում տեղի ունեցող բոլոր փոփոխությունները ազդում են նաեւ աչքի եւ տեսողության վրա, եւ կան խնդիրներ, որոնք կարող են լուրջ պրոցեսներ առաջացնել աչքում, հատկապես ակնահատակում ցանցաթաղանթի փոփոխություններ, անոթաթաղանթի փոփոխություններ եւ բերել անդառնալի տեսողության հետ կապված խնդիրներին։ Ինչ է ցանկալի անել, միջ դիսցիպլինար մոտեցում պետք է հարցին տալ, այսինքն մասնագետներով միասին աշխատել տեսողական խնդրի հետ կապված, հիմնականում դա դիաբետիկներն են, օրինակ բերեմ ավելի ճիշտ, եթե պացիենտի մոտ հայտնաբերվում է դիաբետ, ապա պետք է միաժամանակ նաև ակնաբուժի հետ լինի խորհրդատվություն, որտեղ դիաբետի առաջացած փոփոխությունները ակնահատակում դրանք անդառնալի են, եւ օրինակ կարող են վերել կուրության, եթե ժամանակին չկանխվի իրանց չկանխվի այդ խնդիրները։ Բժշկի կա նաև տարածված տեսակետ, որ հղիությունը եւս արդարնում է տեսողական խնդիրների, այսպես ասած, արտնացմանը, սա իրականություն է թե միֆ։ Երևի չհամաձայնվեմ, որտեղ հղիությունը ինքը իրենով, եթե նորմալ ընթացող հղիություն է, որևէ խնդիր չի առաջացնի, ուղղակի մեկ այլ բան ունենք, եթե պացիենտ ունի տեսողական խնդիր, ապա հղիության ընթացքում անպայման անցնում է աչքի զննում, եթե օրինակ կարճատես է, ապա ակնահատակի հետազոտում, որովհետև կարող ենք ունենալ այնտեղ սկսվող պրոցեսներ ակնահատակում, որոնք կարող են խորանալ ծննդաբերության ընթացքում, եւ ըստ դրա որոշվում է ծննդաբերության ձևը պացիենտի։ Հնարավոր է աչքի փոխպատվաստում, ինչպես օրինակ սիրտը, երիկամները։ Շատ լավ, հարցը իրականում այն պացիենտներին, ովքեր ունեն չլուծվող տեսողական խնդիրներ, շատ հաճախ են հարցնում, հիմնականում պատասխանը լինում է, որ ուղղակի սպասեք, որովհետև ակնաբուժությունը զարգանում է եւ բժշկությունը շատ արագ, ցավոք սրտի այս պահին ընդհանուր ակնագնդի փոխպատվաստման տարբերակ չկա, կա աչքի առանձին թաղանթների, նույն օրինակ եղջերաթաղանթի փոխպատվաստման տարբերակ, որը լուծում է բավականին լուրջ խնդիրներ տեսողության հետ կապված, բայց ընդհանուր ակնագնդի փոխպատվաստում դեռ չկա աշխարհում։ Բժշկուհի, եւ որոնք են ձեր պրակտիկայում առավել հաճախ հանդիպող ակնաբուժական խնդիրները, որոնք են այն խնդիրները, որոնք ցավոք սրտի որպես այդպիսին դեռևս բուժում չունեն, եւ ինչպես եք կարողանում ձեր մեջ ուժ գտնել եւ ասել պացիենտին, որ ցավոք սրտի նա այլևս դատապարտված է կուրության։ Հաճախ եք նման դեպքերի ականատես լինում եւ այդ ձեր զգացմունքները որպես մարդ մասնագետ։ Ակնաբուժության մեջ չլուծվող խնդիրներ մենք շատ չունենք, իհարկե ունենք պաթոլոգիաներ, որոնք բերում են կուրության, կամ պացիենտները արդեն իսկ կույր են ծնվում, դա էլի մեր ցանցաթաղանթի դիստրոֆիկ փոփոխություններն են, հիմնականում այդպիսի պացիենտները արդեն փոքր տարիքից հսկվում են համապատասխան մասնագետների մոտ, իրենք գիտեն իրենց խնդիրը, մեզ մոտ հանդիպող դեպքեր էլի ցանցաթաղանթի խնդիրներն են, որ կարող են բերել կուրության, լինում են նման պացիենտներ, բնականաբար մոտեցումը պացիենտին իրեն ներկасնել թիմային աշխատանքը, թե իր եւ մեր կողմից ինչ պետք է արվի, իր կյանքի որակը լավացնելու, ինչ որ չափով եղած այդ մի փոքր տեսողությունը պահպանելու համար,
կարծում եմ մենք բոլոր բժիշկներս էլ անցնում ենք այդ ամենի ինչի միջով, այսինքն դա մեր առօրյա աշխատանքն է։ Այստեղ պացիենտին ուղղակի ճիշտ հոգեբանական օգնություն ցույց տալն է եւ օգնել ինքը նույնիսկ եթե ունի տեսողական խնդիր, ադապտացվելու միջավայրին եւ խորհուրդներով եւ մասնագետներով։ Բժշկուհի, դուք խոսեցիք համակարգչի եւ հեռախոսների, այսպես ասած, բաթ հետեւանքների մասին։ Ուզում եմ նաեւ որպես մասնագետ անդրադառնալ նաեւ թերևս ծնողների կողմից էլի շատ հետաքրքրող հարցերից մեկին՝ մութ սենյակում հեռախոսներով կամ պլանշետներով խաղալը, հա, ինչ տեսողական խնդիրների կարող է հանգեցնել։ Շատ լավ, նայեք, մութ սենյակում մանավանդ քնելուց առաջ հեռախոսից օգտվելը ավելի երեխաների, սկսեմ երեխաների տարիքից, կարող է բերել նյարդաբանական խնդիրների առաջացման, որտեղ կապույտ լույսը ունի գրգռիչ ազդեցություն եւ երեխան կարա դառնա դյուրագրգիռ, կենտրոնացման խնդիրներ առաջանա։ Սա ավելի զբաղում է նյարդաբանները, գիտենք, որ հիմա շատ տարածված է ուշադրության կենտրոնացման խնդիրը երեխաների մոտ եւ շատ հաճախ պատճառը հենց լինում է երեկոյան ժամին հենց հեռախոսներով ու գաջետներով օգտվելով։ Ինչ վերաբերվում է մեծերին, մեծերի պարագայում ելի կարող է կապույտ լույսի գրգռիչ ազդեցությունը քնի խանգարումների բերել։ Այսինքն այդպես տեսողական ազդեցություն նույնն է, ինչ որ ցերեկային ժամերին նույն հեռավորության վրա լարված ինչ որ բանին նայելու ազդեցությունը, իսկ ընդհանուր նաեւ կարող է բերել հոգնածության եւ անքնության գրգռվածության։ Բժշկուհի, եւ մի հարց եւս՝ լինզաներ թե ակնոցներ։ Շատ լավ, տեսողության խնդիրների, կարճատեսության, հեռատեսության եւ աստիգմատիզմի շտկման համար մենք ունենք տարբերակներ՝ ակնոցներ, կոնտակտային ոսմնյակներ, լինզաներ եւ կարելի է նաեւ վիրահատության շնորհիվ շտկել այդ խնդիրները։ Ընտրությունը հիմնականում ինդիվիդուալ է ամեն պացիենտի համար կատարվում։ Շատ հաճախ նայում ենք իրենց նախընտրությանը, բայց օրինակ բարձր կարճատեսներին խորհուրդ ենք տալիս ի սկզբանե կոնտակտային լինզաներ օգտագործել նույն երեխաներին, ում որ այդ տարիքը չի հասել դեռ վիրահատության, որովհետև կոնտակտային լինզան տալիս է ավելի մեծ տեսադաշտ, ավելի որակյալ տեսողություն եւ տեսողության սրությունը որակը բարձրինելու պարագայում տեսողության ծանրաբեռնվածությունն էլ է պակասում։ Ինչ վերաբերում է արդեն 18-ից բարձրերին, նաև երրորդ տարբերակը առաջարկում է գլազերային վիրահատության շտկումը, որը հենց վիրահատությունից անմիջապես հետո իրենց տալիս է մաքսիմալ հնարավոր տեսողությունը, որ երբեմն 100%-ից ավել, այն որակյալ տեսողությունը չի սահմանափակում տեսադաշտը, ինչպես ակնոցներն են եւ ոսմյակների հետ կապված անհարմարությունն էլ չկա ամենուր հանել, դնել եւ դիսկոմֆորտ ոսմյակների հետ կապված։ Բնականաբար պացիենտը մինչ այդ անպայման անցնում է հետազոտումներ, մանրամասն աչքը հետազոտվում է, որպեսզի որևէ հակացուցում չունենանք վիրահատության համար եւ արդեն նշանակում է վիրահատությունը։ Կոնտակտային ոսմյակներն էլ օգտագործելուց բնականաբար պետք է օգտագործել որակյալ ոսմյակներ եւ պարտադիր ակնաբուժի հսկողության տակ լինել, որովհետեւ կարող են ոսմյակները առաջացնել բորբոքային որևէ խնդիրներ, որը պացիենտը ուղղակի չի զգում զգայունության պակասելու պատճառով եւ ելի ոնց որ սկզբից նշեցինք ուշ է դիմում բժշկին, արդեն երբ որ պրոբլեմներ է առաջացել, մանավանդ երբ որ սկզբից են սկսում կրել, անպայման առաջին մի քանի ամիսը ակնաբուժի հսկողության տակ է լինում, եւ եթե ճիշտ խորհուրդները հետեւում են, հիգիենան ճիշտ պահում են, ապա որևէ խնդիր ոսնյակները չեն կարող առաջացնել։ Բժշկուհի, կա նաեւ տարածված տեսակետ, որ էսթետիկ բնույթ կրող լինզաները կարող են հանգեցնել տեսողական խնդիրների, որ մարդը ընդհանրապես չունի տեսողական խնդիր, բայց լինզաներից օգտվելուց հետո առաջանում են տեսողական խնդիրներ։ Շատ լավ, այսպես ասեմ, հենց բուն էսթետիկ լինզան իր ինքը իրենով կառաջացրի նույն խնդիրը, ինչպես սովորական օպտիկական լինզան, միակ բանը, որ հավելյալ ծանրաբեռնվածություն է տեսողության վրա, քանի որ լինզան ներկված է, հա, այսինքն իր այսքան հատվածը ներկված է բպի մասը թափանցիկի, այսինքն մութ ժամանակ, երբ որ մեզ պետք է լայն դիպով տեսողություն, լինզայի գունավոր հատվածը մեզ խանգարում է, փաստացի տալիս է տեսողության վատացում։ Դա հավելյալ տեսողական ծանրաբեռնվածություն է։ Էսթետիկ լինզակրողներին ուղղակի խորհուրդ կտամ դա անել երբեմն, երբ որ ավելի անհրաժեշտ է, այլ ոչ մշտական կրեն։ Իսկ մնացածը պահեն նույն հիգիենայի կանոնները եւ նույն պարբերաբար ակնաբուժի ստուգումները, ինչպես օպտիկական լինզաների դեպքում։ Բժշկուհի, ամփոփելով մեր զրույցը, ինչու դիմել Աստղիկ բժշկական կենտրոն լավագույն տեսողական խնդիրների արդյունքը ապահովելու համար։
Շատ լավ։ Աստղիկ բժշկական կենտրոնի ակնաբուժական բաժանմունքը մոտ 5 տարվա պատմություն ունի։ Երբ որ ստեղծում ենք բաժանմունքը, նպատակեր ունենալ տեղ, որտեղ պացիենտը կարող է անցնի բոլոր հետազոտությունները մեկ վայրում։ Շատ հաճախ մեզ անհրաժեշտ ինչ-որ ավելի նեղ մասնագիտական ու ակնաբանական հետազոտման համար կարիք է լինում ուղարկել այլ կլինիկա, պացիենտը գնում է գալիս է, այստեղ մենք զինված ենք բոլոր տեխնիկական միջոցներով, որոնք հնարավորություն է տալիս կատարել լիարժեք ամբողջական հետազոտում աչքի հետ կապված, կատարել բոլոր վիրահատությունները, ինչ որ արվում է Հայաստանում աչքի հետ կապված, տալիս ենք որակյալ սպասարկում, ունենք պացիենտակենտրոն, այդպես ասեմ, հաճախորդներին իհարկե որակը շատ ավելի առաջնահերթ դնող մոտեցում, ինչպես նաև Աստղիկ բժշկական կենտրոնը ունի մեկ հնարավորություն նաև մեզ մոտ պարբերաբար այցի է գալիս Հայդելբերգի ակնաբուժական բաժանմունքի ղեկավար Գերտ Ալֆորդը պրոֆեսորը, և կատարում է պացիենտներին տեղում և կոնսուլտացիաներ և վիրահատություններ, այսինքն սա հնարավորություն է այն պացիենտներին, ովքեր արտերկիր մեկնելու հնարավորություն կամ ինչ-որ պատճառներով չեն կարողանում մեկնել, տեղում ստանալ միջազգային ստանդարտներին համապատասխան որակյալ և խորհրդատվություն և վիրահատություններ։ Բժշկուհի, և շեշտենք, որ այդ ծառայությունները ինչպես մանկահասակ, այնպես էլ մեծահասակների դեպքում։ Այո, մեր բաժանմունքում և մեծերը, և փոքրերը ստանում են բուժում և հսկողություն և խորհրդատվություն։ Շնորհակալ եմ, Բժշկուհի, շնորհակալ եմ ձեր խիտ գրաֆիկից մեր ժամանակ տրամադրելու և այսչափ կարևոր խնդրին արդարձ կատարելու համար։ Ձեզ եմ շնորհակալ, ձեզ համախտում եմ հաջողություն, հուսով եմ այս հաղորդումը շատ կարևոր կլինի և կհետևեն իմ տված խորհուրդներին։ Բարի գալուստ Հայաստան, սա ճամփորդություն է դեպի նոր, գեղեցիկ ու ինքնավստահ ես։ Աստղիկ բժշկական կենտրոնն առաջարկում է կատալելագործել արտաքին տեսքը ռինոպլաստիկայի միջոցով ու համատեղել դա Հայաստանի գեղատեսիլ վայրերում հանգստի հետ։ Մեր նվիրված թիմը պլաստիկ դիրաբույժ Արքինե Զեյնալյանի գլխավորությամբ կազատի ձեր բարդություններից կստանա ձեր երազած տեսքը, իսկ ձեզ կմնա միայն 14 օր վայելել հայկական հյուրընկալությունը։ Բացահայտեք գեղեցկության, մշակույթի և խնամքի երազանց համադրումը Աստղիկ բժշկական կենտրոնի հետ։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։